Հայկական արտաքին քաղաքական ուղեծրի պատասխանատուները որոշում կայացրին մտնել մաքսային միության մեջ, որի կնքահայրը և հիմնական ջատագովը Ռուսաստանն է, ուստի մեր կապարանոց չենք համարում դիտարկել պատմական և ներկայիս փուլի մի քանի անցքեր, որոնք անդրադառնում են հայ-ռուսական հարաբերություններին։ Գանք 16-17-րդ դարերի դարաբաժանից, երբ Իսրայել օրին մեր դեգերումների առանցքն ուղեց դեպի Պյոտրյան Ռուսաստան։ Ժամանակի քարոզչամեքենան և գաղափարական ընկալումներ սահմանելու իրավունքը պատկանում էր բացառապես հայ առաքելական եկեղեցուն։ Այդ կառույցին խիստ հաջող էր այս քայլը, քանի որ Ռուսաստանը ևս քրիստոնյա պետություն էր, իսկ կրոնական ասպեկտում չուներ այն հավակնությունները, որն ուներ կաթոլիկ արևմուտքը։ Շրջանառության մեջ դրվեց մի վարկած, համաձայն որի միջնադարում հայ նվիրյալ հոգևորականները քնել ու տեսել են երազ, որ հյուսիսից կգա հզոր ցեղը և կփրկի մեզ։ Հիշեցնենք, որ օրին այդպես էլ չտեսավ ռուս ազատարարներին։ 1724 թվականին Պետրոսը կնքեց Պոլսի պայմանագիրը, որով Հայաստանի զգալի տարածքներ զիջեց Թուրքիային, իրեն պահելով Մերձ Կասպյան շրջանները։ Իսկ հայերը Սյունիքում և Արցախում 8 տարի շարունակ կերտում էին հերոսական էջեր, սպասելով ու ռուսի օրհնված ոտքին։ Ինչևէ, այդ փուլում Աբովյանի օրնած սահաթը ռսի ոտի հետ կապված, այդպես էլ տեղի չունեցավ։ Ռուսական կոնկրետ ազդեցությունների փուլը սկսվեց 19-րդ դարի առաջին քառորդից, երբ վրացական թագավորությունը միացվեց ցարական կայսրությանը։ Հենց այդ փուլից սկսվում են ռուս-թուրքական և ռուս-պարսկական պատերազմները տարածքում գերիշխանության հասնելու համար։ Հիմա անդրադառնանք այն խնդիրներին, որոնք իր առջև դնում էր կայսերական Ռուսաստանը։ Ա. Հաստատվել Կովկասում, մասնավորապես հարավային Կովկասում։ Բ. Տիրանալ Մերձ Կասպյան բարեբեր շրջաններին։ Գ. Հնարավորինս օգտվել թուլացած Պարսկաստանի վիճակից։ Դ. Վերցնել Օսմանյան Թուրքիայից այնքան, որքան հնարավոր է, կլիներ դա արևմտյան և արևելյան Հայաստանների թե նեղուցների տեսքով էական չէր։ Այդ բոլոր ձգտումներում աջակիցներ էին դիտարկվում տարածքների բնակիչները, ինչպես Բալկաններում, այդպես էլ Կովկասում։ 1812 թվականին Ռուսաստանը պատերազմում է Նապոլեոնյան Ֆրանսիայի դեմ։ Ուժերի և ռեսուրսների մեծագույն մասը ուղղվում է դեպի այդ ճակատ։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը պատերազմում է Թուրքիայի և Պարսկաստանի դեմ և հաղթող է դուրս գալիս 3 ճակատներում գրեթե միաժամանակ։ Ահա հենց այդ փուլում է, որ ազատարարներին հայերը սոգնում են ամեն ինչով՝ սնունդ, մարդկային ռեսուրսներ, գիշերելու վայրեր, զորակայաններ և այն ամենն, ինչ անհրաժեշտ էր ճակատին։ Ռուս զինվորականներից շատերն իրենց հուշերում նշում են, որ հայերն առաջինն էին նետվում մարտի և կռվում էին առաջին գծում։ Եկեղեցին բացում է իր բոլոր ամբարներն ու ռեսուրսները քաղաքական ռոտացիայի առջև։ Իսկ փոխարենը ռուս գեներալ Տորմասովը 1810 թվականին անհաջողություն կրելով Ախալցխա քաղաքի մոտ գավառը ենթարկում է սարսափելի թալանի։ Ռուսական զորքերը տարածքի 1500 ընտանիքներ բռնագաղթեցնում են Վրաստան, մասնակի հայաթափման ենթարկելով այդ գավառը։ Կարելի է հաշվել, թե քանի հայ է սպանվել 19-20-րդ դարերի ռուս-թուրքական և ռուս-պարսկական պատերազմների ընթացքում։ Հավատացեք, այդ թիվն ավելի պակաս տպավորիչ չի լինի, քան ցեղասպանության զոհերի թիվն էր։ Ռուսաստանին Կովկասն անհրաժեշտ էր լավագույն դեպքում հնարավորինս քիչ հայերով։ Իր վարչակաղաքական բարեփոխումներով, որոնցից վերջինը վերաբերում էր վրացա-իմերետական մարզի ստեղծմանը, ամեն ինչ արվում էր Հայաստան հասկացողությունը վերացնելու համար։ 1903 թվականի հունիսի 12-ին ընդունված օրենքի համաձայն պետությանն էին անցնում եկեղեցու շարժական և անշարժ գույքը որոշ բացառություններով։ Այդ քաղաքականությունը շարունակվեց նաև խորհրդային կարգերի փուլում, երբ հայկական ճարտարապետական եզակի նմուշ ներկայացնող եկեղեցիները հաճախ վերածվում էին պահեստների ամբարների։ Ձևականորեն եկեղեցուն թողնելով կրթական գործի կազմակերպումը, ցարական արքունիկը ամեն կերպ նպաստում էր ռուսական գրի, լեզվի և մշակույթի տարածմանը։